Պարոն Կոմենդանտյան, ադրբեջանական բենզինն արդեն վաճառվում է Հայաստանի բենզալցակայաններում։ Նախ սա տնտեսական թե քաղաքական գործարք եք համարում։ Սա ես համարում եմ ոչ տնտեսական եւ ոչ էլ քաղաքական։ Ես սա համարում եմ բարդեր։ Բարդերը դա ամենանախնական տնտեսական գործունեությունն է, ապրանքափոխանակություն։ Կոնկրետ այս պարագայում ինչ են փոխանակել։ Այս պարագայում փոխանակել են հեղուկ վառելիքը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների արյունով։ Այո, ինչ եմ ասում Հայաստանի քաղաքացիների արյունով, որովհետև 4000 կամ մի քիչ ավել կամ պակաս, որոնց անվանումը եւ նրանց անազգանների մասին տեղեկություն դեռևս չկա, Հայաստանի քաղաքացիներ զոհվել են, չէ, ադրբեջանական բանակի հետ մղվող ռազմական գործողությունների ժամանակ։ Դրանից հետո արդեն Հայաստանի տարածքում ադրբեջանական կողմը երբ որ ձեռնարկեց ջերմուկի դիվերսիան, չէ, ջերմուկի դիվերսիայի ընթացքում մոտավորապես 220 հոգի հայկական զինծառայողներ մեր տարածքում զոհվեցին, ընդ որում մի մասին այդ տղաների, հերոս տղաների, իսկական պայքարող տեսակին կապ կպել էին եւ նրանց պարզապես ռազմագերին կապ կպած գնդակահարեցին։ Կադրերը կան։ Այդ կադրերը կան, բոլորը կարող են փնտրել, իհարկե կարող եմ ասել, թող մարդիկ չնայեն այդ կադրերը, դա ներվեր չունեցող մարդկանց համար է առավելապես։ Հիմա այս հեղուկ վառելիքի Հայաստան տեղափոխումը, սա այդ բարտերն է։ Լավ, հիմա հարց է առաջանում, չէ, մարդիկ ովքեր օգտագործում են այդ վառելիքը, նրանք գիտեն դրա մասին։ Կարծում եմ զգալի մասը չգիտել։ Այն աղմուկը, բայց որ սրա շուրջը բարձրացվում է, այս աղմուկը ունի հստակ քաղաքական նպատակ։ Նպատակը ո՞րն է։ Դա ադրբեջանական իշխանության բարեհաճության նոր, այսպես ասած, սրբապսակն է, որը փորձում են կարել, ամրացնել այդ Հեյդար Ալիևի որդու Իլխամ Ալիևի դատարկ գլխին։ Իշխանությունն ասում է, որ սա դիվերսիֆիկացիա է։ Ինչ կարծիք ունեք դրա մասին։ Ես այդ դիվերսիֆիկացիաների մասին երբ որ զրուցում են, չէ՞, մարդիկ, մենք պետք է հասկանանք, դիվերսիֆիկացվում են լոգիստիկ կապերը, եթե լոգիստիկ կապերը գործում էին, վերջին 25-30 տարվա ընթացքում լոգիստիկ կապերը ոչ մի խաթարում չի եղել, ոչ մի վտանգ չի եղել, եւ Բուլղարիայից, Ռումինիայից, Ռուսաստանի Դաշնությունից հեղուկ վառելիքի մատակարարումը երբեք վտանգված չի եղել, ինչ դիվերսիֆիկացման մասին է խոսքը։ Դիվերսիֆիկացումը ինչ է։ Հստակ գործող լոգիստիկ կապերը փոխարինում են այդ հարևան սուլթանության ղեկավարի քմահաճույքով բացվող կամ փակվող ճանապարհների լոգիստիկայով։ Այստեղ քննարկելը լոգիստիկ կապերի դիվերսիֆիկացիայի, սա թեմայից նորից շեղում է։ Այն մարդիկ օգրետ տնտեսության հետ կապ չունեն, մարդիկ չեն ման, որ այդ դիվերսիֆիկացումը առաջին հերթին նշանակում է բեռների ապահովագրություն։ Որքանով են բեռները ապահովագրված, որքանով են ապահովագրական, ենթադրենք կազմակերպությունները այդ լոգիստիկ կապերով գնացող բեռները ապահովագրում, ես կարող եմ ասել, որ ոչ մի դիվերսիֆիկացիա չկա, որովհետև ոչ մի ապահովագրական ընկերություն, չէ, չի գնալու ապահովագրի այն բեռները, որոնք Հայաստանից, ենթադրենք Ադրբեջանով են գնալու Ռուսաստան կամ որևիցե հետ, կամ Ադրբեջանից եկող ենթադրենք բեռները։ Տնտեսական բնույթի այդ տերմինները օգտագործելը դիվերսիֆիկացիա, լոգիստիկ կապեր, եսիմ ինչեր, այդ բարձրագույն որ ասում են, մենք պիտի հստակ նայենք, որ ճանապարհն է, որի վրա վտանգ չկա, սպառնալիք չկա, ապրանքների, բեռների, կորուստի խնդիր չկա։ Խնդրեմ, վերջին 30 տարվա ընթացքում ունեցել ենք ռուսական կողմի, ռումինական կողմի, բուլղարական կողմի հետ այդ համագործակցություն ընդհանրապես հարց չի առաջացել։ Հիմա, քանի որ տնտեսական բնագավառում է հարցը պնդումը կատարվում, արդյոք դա էժան է, թե թանկ է։ Որովհետև շատ քաղաքացիներ
Ներողություն, այսօր նաև Գևորգ Պապոյանը, էկոնոմիկայի նախարար, ասեց, որ 90 դրամ էժան է եւ կարող ենք արձանագրել, որ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ պրեմիում դասի բենզինը ռեգուլյարից էժան է։ Սակայն միշտ հակառակն է, գիտենք, որ եղել տնտեսական առումով։ Սա ինչ հետևանքներ կարող է ունենալ, եթե այսպես շարունակվի։ Խնդիրը նա է, որ տնտեսական առումով հետևանքների մասին խոսելուց առաջ մենք պետք է հասկանանք գործարքը ընդհանրապես ինչ է իրենց ներկայացնում եւ կար այլ գործիքներ, որպեսզի ենթադրենք այդ հետևանքներ հանդիսացող գնա անկումը, գների իջեցումը դառնար իրական։ Հայաստանի Հանրապետությունը կարող էր ցանկացած տնտեսվարող հետ, ընդդեմ այդ բնագավառը խիստ մենաշնորհված է, խստագույն մենաշնորհված է, եւ դա խոսում է, որ տնտեսական բնագավառում հեղափոխականները ոչինչ չեն փոխել։ Այս գերմոնոպոլացված բնագավառը ընդհանրապես չի փոխվել։ Նույն խաղացողներն են, նույն գնային այդ կարտելային պայմանավորվածություններով, նույն ենթադրենք իրենց մատուցած ծառայությունների համարյա անփոփոխ վիճակով։ Ինչ վերաբերվում է այդ գնային առումով այդ 80-90 դրամի խնդիրը, նորից կրկնում եմ, այս ամեն ինչը թող մի հատ այդ Գևորգ Պապոյանն էր դրանը, այդ Գևորգ Պապոյանը թող մի հատ ասեն, արդյոք հայ զինվորի արյունը քանի դրամ արժի, արդյոք հայ զինվորի արյան 1 գրամը արժի ընդհանրենք 90 դրամ թե ավել, չէ, եւ արդյոք դա հնարավորություն է տալիս համադրություն ինչ որ իրականացնել։ Իսկ գների իջեցման հետ կապված հստակ Հայաստանի Հանրապետությունը կարող էր եւ իրականացնել գնանքում այդ տնտեսվարողներ հետ առանձին զրույցների արդյունքում, այդ առաջին, եւ երկրորդը Հայաստանի Հանրապետություն կարող պարզապես ավելացած արժեքի հարկի մեջ որոշակի փոփոխություն կատարել եւ այդ փոփոխության արդյունքում գները բավականին քիչն են։ Գնային առումով սա ազդելու է հաշվի առնելով նաև քանակությունը, թե որքան բենզին է Ադրբեջանից ներկրվել։ Դեմպինգի վտանգ այս պայմաններում դուք տեսնում եք։ Դեմպինգի վտանգ այս պահին դրա մասին զրուցելը նորից տնտեսական կատեգորիա է, բայց այդ կազմակերպությունը, որ իբր ներկրումը իրականացրել է երկու ընկերություն, բայց այդ համախմբան մեջ դա մեկ քաղաքական ֆիգուրի ենթակայության տակ գտնող տնտեսական սուբյեկտներ են։ Այստեղ դեմպինգի քաղաքականության մասին զրուցելը կարծում եմ իզուր է, որովհետև 600 տոննան դա այդքան մեծ քանակ չէ, այս մեծ քանակ չէ։ Սա այլ խնդիր կա։ Արդյոք քաղաքական ղեկավարությունը որոշել է այդ մեկ քաղաքական անձնավորության վերահսկողության տակ գտնվող տնտեսական սուբյեկտներին այդ դեմպինգի նաև բաղադրիչներով մենաշնորհել ամբողջ շուկան, որովհետև մեր խնդիր ունենք այսօր Հայաստանի Դաշտում աշխատում 3-4 կազմակերպություն խոշորացված, հավանաբար այստեղ կա նաև այդ վտանգը, բայց դեռևս այդ 600 տոննան այդ քանակը չի, որ մենք խոսենք դեմպինգի որպես իրական ընդհանուր կայացած փաստի մասին։ Կլինի դեմպինգ, չէ, բնականաբար մենք տնտեսական մրցակցության հանձնաժողովի առջև կդնենք այս ամբողջ հարցերի համախումբը, թող գնա պարզեն այդ դեմպինգը ոնց ասած, եթե Ադրբեջանն այստեղ Հայաստանի Հանրապետության տնտեսական կյանքում դեմպինգ է ձևավորելու, թող դրա դիմաց առնեն, ինչի մասն է խոսքը։ Այստեղ մենք ունենք ազգային անվտանգության հարցեր։ Մեր թշնամի երկիրը, չէ, Հայաստանի տնտեսական կյանքում փաստորեն ստեղծում է տնտեսական ինչ-որ հոսքեր, տնտեսական տրամաբանություն եւ մենք ներքաշվում ենք այս ամբողջ process-ի մեջ։ Այս ամենից զատ հնարավոր է ադրբեջանական բենզինը հայկական շուկայից դուրս մղի ռուսական եւ այլ երկրներից բերված բենզինը։ Նման ռիսկ տեսնում եք այս պահին։ Ռիսկերը պետք է մենք քննարկենք կարճաժամկետ եւ երկարաժամկետ հեռանկարի մեջ։ Կարճաժամկետ մենք պետք է քննարկենք 6 ամիս։ Այսինքն միջև ընտրությունները ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ այս ամբողջ օպերացիան, այդ ադրբեջանական ընդհանուր վառելիքի Հայաստանում հայտնվել ամբողջ օպերացիան քաղաքական էլիտայի կողմից, քաղաքական ներկա վարչախմբի կողմից է ծրագրավորված։ Մենք վստահ ենք, որ սա վարչախմբի ընդհանուր ղեկավարության կողմից արտոնված, կազմակերպված պրոցեդուրա է, աշխատանք է։
6 ամիս հետո հաջորդ ընտրություններին հունիսի 7-ից 8-ից հետո այդ Ադրբեջանի հետ ընդհանրենք այս ամբողջ գործարքը մի հատ ուսումնասիրենք, մի հատ նրանք փոխանցումները ինչպես են կատարվել, մի հատ կհասկանանք, ընդհանրենք որ բանկերն են սրան մասնակցել, մի հատ կհասկանանք, ընդհանրենք որ թղթակից բանկերն են այս ամեն ինչին մասնակցել, եւ այս ամեն ինչին կտրվի եւ քաղաքական, եւ կտրվի իրավական գնահատականներ։ Իսկ ինչ վերաբերում է ռուսական վառելիքին, վառելիք արտադրողները խնդիր ունեն վառելիք վաճառելու։ Նրանց համար մեկ է ում կվաճառեն, բայց եթե լոգիստիկ կապեր կան, ընդհանուր եթե այդ լոգիստիկ կապերը քաղաքական որոշակի ասած խնդիրներ չեն պարունակում իրենց մեջ, ինչու՞ մասն է խնդիրը, բնականաբար դուք հավանաբար կհիշեք, քաղաքացիները կհիշեն, որ տարիներ առաջ, ընդհանրենք 20 թվականին, այս պատերազմից հետո նախաձեռնվեց շարժում եւ կառավարությունը այդ ժամանակ արտոնեց մի միջոցառում, որ թուրքական ապրանքները Հայաստանում չվաճառվեն։ Արգելվեց 6 ամիս շարունակ արգելվեց, 6 ամիս հետո առանձին, այսպես ասած, շատ խելացիներ, որոնց մեջ ազգայնականության եւ հայրենասիրության ոչ մի նշույլ չկա, 6 ամիս հետո այս ամեն ինչը մոռացան։ Ըստ ձեզ, այդ դեպքում Ադրբեջանը ինչու է Հայաստանին ընդհանրապես վաճառում բենզին։ Ադրբեջանական բենզինի իրացման համար Հայաստանի շուկան անհրաժեշտ է իրեն, թե ոչ։ Ադրբեջանի համար հայկական շուկան հետաքրքրել չէ։ Իր ընդհանրենք ծավալային իմաստով, այդտեղ հնարավոր եկամուտներ ստեղծելու իմաստով Ադրբեջանի համար դա կարևոր չէ։ Ակնհայտ է, որ մենք գործ ունենք միջազգային աշխարհաքաղաքական որոշ ընդհանրենք կենտրոնների եւ նրանց հետախուզությունների, նրանց ընդհանրենք ուղղային կենտրոնների նախատեսած ծրագրավորված այս ամբողջ միջոցառման հետ, եւ այս իմաստով մենք պետք է մի բան հիշենք, որ Ադրբեջանը չի եղել, չի լինելու Հայաստանի բարեկամը։ Նույնիսկ ձրի էլ որ բենզին տան, մարդիկ չպետք է վերցեն, մարդիկ պետք է պարզապես ունենան պարտաճանաչ հայրենասիրություն։ Այո, պարտաճանաչ հայրենասիրություն։ Հայրենասիրությունը մենակ բաժակաճառելը չէ։ Հայրենասիրությունը մեր ազգային ինքնության, մեր հայկական արխետիպից չնահանջելն է։ Դա պարտաճանաչություն է պահանջում յուրաքանչյուր քաղաքացու։ Եվ այս բենզինը, որ ներկրվել է ըստ ձեզ ադրբեջանական է, որովհետև գիտենք, որ Ադրբեջանն էլ ինքը չունի պրեմիում դասի բենզին, եւ այսպես կարծիքներ են հնչում, որ հնարավոր է երրորդ երկրի ծագմամբ լինի այս բենզինը։ Դուք ինչ դիրքորոշում ունեք, ձեր կարծիքը ո՞րն է։ Այդ թեմայի հետ կապված իհարկե կարելի ուսումնասիրություններ անցկացնել։ Միևնույն է, այս օպերացիան իրականացնելու համար եւ բենզինը կգտներ, եւ այդ բենզինի լոգիստիկան ապահովելու խնդիրը կապահովեր։ Սա Հայաստանի Հանրապետությունում կիսատնտեսական դիվերսիայի մի օրինակ է ընդամենը, որ չունենային էլ բենզին, ես ձեզ վստահեցնում եմ, ուրիշից կգնեն, 2 անգամ ավելի թանկով կգնեն, Հայաստան կմատակարարեն, որովհետև նրանք խնդիրն են հայկական հանրությանը հանգստացնելու եւ հայկական հանրության մեջ Ադրբեջանը հաճո, այսպես նարատիվների ստեղծման հետ կապված, որովհետև մեր ժողովրդի զգալի մասը կարծես թե ուզում է համակերպվի Արցախի կորուստի հետ եւ այս օպերացիաները Արցախի կորուստի այդ ցավը, դրա վճռականությունը, հետ բերելու ցանկությունը, հետ բերելու մղումը կարծես փորձում են այս օպերացիաներով թույլատրել։ Եվ դա անում են այն մարդիկ, ովքեր պատերազմի ավարտից հետո 21 թվականի ընտրությունների ժամանակ գյուղը ման էին գալի ու մարդկանց խաբում էին։ Ասում էին Շուշին հետ ենք բերելու, Հադրութ դեօկուպացիայի են գնալու։ Ինչի՞ մասնախոսքը։ Տեսեք, իշխանություններն ասում են խաղաղության պայմանագիրը նախաստորագրված է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, լինելու է նաեւ տնտեսական խաղաղություն, այսպես կոչված, եւ առևտուր է լինելու երկկողմ։ Հիմա կարծես սա առաջին ծաղիկներն են բենզինի առևտուրը։ Ինչ է կարծում Հայաստանը, ինչ ունի Ադրբեջանին առաջարկելու երկկողմ առևտրաշրջանառությունը կամ առևտուրը Ադրբեջանի հետ ինչպես եք պատկերացնում։ Դուք քանի որ հիշատակեցիք ծաղիկները, ես ձեզ կարող եմ հիշատակել ծաղիկների երկակի օգտագործման այսպես ասած փաստը։ Ընդհանրենք այս հանգստի սրահներում, այդ բաների հուղարկավորության, այնտեղ էլ են ծաղիկներ օգտագործում։ Այս ծաղիկը
հայկական ինքնության կործանման ծաղիկն է, որ Ադրբեջանի կողմից բերում է հայկական ինքնության վրա է դրվում, այս առաջին։ Իսկ այն հարցը, թե ընդհանրենք մենք ինչ կարող ենք առաջարկել, նրանք ինչ պետք է առաջարկենք։ Մեր բյուջեի մեջ նայենք եկամուտների ամբողջ ծախսերը, եկամուտների կառուցվածքը նայենք, մենք առաջարկելու ոչինչ էլ չունենք Ադրբեջանին։ Եվ այս իմաստով Օրինակ չեն կարող կոնյակ հայկական բրենդի ուղարկենք հայկական կամ բրենդ այլ հայկական դուք ծագման հայկական բրենդի ընդհանրենք, որ հիշատակում եք, սա եւս զիջողական քաղաքականության մի խնդիր է։ Հայկական կոնյակը ընդամենը 3 միլիոն դոլարի դիմաց մենք այդ անվանումից հրաժարվել ենք Եվրոպական միության համապատասխան ճնշման արդյունքով։ ընդհանուր առմամբ առևտրին մենք ինչ կարող ենք Մենք հայկական տալ մենք Ադրբեջանին։ Ադրբեջանին ոչինչ էլ չունենք տալու։ Մենք Ադրբեջանից բայց ունենք ակնկալիքներ, սպասելիքներ, մենք պահանջում ենք, որ առաջին հերթին Ադրբեջանը Արցախից էթնիկ զտման միջոցով դուրս մղված քաղաքացիների հետ վերադարձը ապահովեն, նրանց գույքերի փոխհատուցում իրականացնեն եւ նրանց իրենց հայրենիքում ապրելու այս իրավունքից չզրկեն։ Ինչ վերաբերում է մեր արտադրանքներից, ընդհանրապես ես ես կարող եմ ասել, որ ադրբեջանական տնտեսության հետ հայկական տնտեսության արտահանելի հատվածի համեմատումը ի վնաս է մեզ։ Մենք հիմնականում արտահանում ենք հանքահունքային նյութեր, այս է մեր ամբողջ արտահանումը։ Դեպի Ադրբեջան մենք արտահանում չունենք։ Մենք Ադրբեջան ինչ պետք է արտահանենք։ Չկա նման ապրանք։ Իսկ իրենցից առևտուր, նավթամթ է, Այդ իրենց առևտուրը թող պահեն իրենց։ Մենք առևտրի մեջ ցանկացած առևտուր ենթադրում է առաջին հերթին բարիդրացական հարաբերություններ, ենթադրում է արդարության ճանաչում, պատմական արդարության ընդունում, չէ։ Այս ամեն ինչը չկա։ Ընդ որում, այդ նույն Ադրբեջանը, որ հետ այսօր իբր թե իրենց աշխատանքները գովերգում են, ճանապարհ բերեց, անասնակեր բերեցինք, հիմա մազութ բերեցինք, նավթ բերեցինք, այս Ադրբեջանի ժողովուրդն էլ է կրակնկել այդ իշխանությունների ձեռքը։ Մասսայաբար մարդկանց դատապարտման բերդեր են գցում։ Այն օրը մի հատ քաղաքական ընդհանուր մի ակտիվիստներ ջահել երեխա 2-3 օր հետո կախված են գտել իր բանտախցում։ Վերադառնալով բենզինի թեմային, բոյկոտի կոչեր են հնչում, որ քաղաքացիները չգնան այդ երկու բենզալացակայաններից ադրբեջանական բենզին չգնեն։ Սրա վերաբերյալ ինչ կասեք, արդյոք պետք է բոյկոտել, եթե հաշվի առնենք, որ շուրջ 30 տարի է թուրքական ապրանքները ողողված է հայկական խանութներում, շուկաներում եւ մենք գնում ենք այդ ապրանքները։ Թուրքիայի հարևան երկրներում տեքստիլի արդյունաբերությունները վերացել են։ Պատճառը գիտեք ո՞րն է։ Պատճառը նա է, որ Թուրքիան այդ մանր առևտրականների դրանց օգնությամբ էժան, օրինակ, տեքստիլային ապրանքները արտահանում է դեպի Հայաստան, Վրաստան, Իրաք, Բուլղարիա, Հունաստան, չէ, Լիբանան, այդ երկրներում տեքստիլը վերացել է։ Թուրքական պետության քաղաքականությունը դա է։ Ստեղծում է ազդեցության գործակալների է հայտնաբերում։ Ես կարող եմ ասել, որ թուրքական ապրանքները ոչ որակով են գերազանցում են չինական ապրանքներին, ոչ էլ ընդհանրենք մնացած խոշոր արտադրողներին։ Իսկ ինչ վերաբերում է, որ թուրքական ապրանքները Վրաստանի միջոցով հայտնվել են Հայաստանում, սա այլ խնդիր է։ Դրա դեմ ասել թող առնեին, դժվար է։ Հիմա ստացվել է ըստ էության մի իրավիճակ, որ ունենք ադրբեջանական ապրանք իդեմս բենզինի եւ ունենք թուրքական ապրանք։ Այո։ Գնում ենք թուրքական ապրանքը, բայց բոյկոտում ենք օրինակ բենզինը։ Ինչ է նույն հարթության վրա դնում։ Հավասարապես նույն հարթության վրա են։ Ադրբեջանը Արցախի մասով ունի պարտավորություններ այդ ագրեսիայի, մարդկանց սպանությունների, քաղաքական հաշվեհարդարների, բանտերում Հայաստանի Հանրապետության մի վարքյան ունի այս բաները, այս ամբողջ պարտավորությունը չի կատարում։ Թուրքիան էլ մեր նկատմամբ ունի պարտավորություն մեր պատմական հայրենիքի, հավերժական հայրենիքի զգալի մասը, չասեմ, ամբողջական մասը զավթել է, դրանից բացի միջև 1.8 միլիոն, 1.800.000, ոչ թե 1.5 միլիոն գնահատականներ կան։ Քաղաքացիների կյանքից է զրկել այդ եղերն է կազմակերպել, գենոցիդ է կազմակերպել, հավասարապես
եւ թուրքական ապրանք չպետք է լինի Հայաստանում, եւ չպետք է լինի ադրբեջանական ապրանք։ Ոչ ոք չի ասում, որ դրանք իրար հետ անհավասար են։ Երկուսն էլ հավասարապես Հայաստանի Հանրապետություն պետք է չլինեն։ Տեքստիլն ինչ է, որ մենք չենք կարողանում արտադրել։ Տեքստիլի արտադրության եղանակը գիտեք որն է։ Տեքստիլի արդյունաբերությանը պետք է տան պրեֆերենցիաներ, պետք է հարկային արտոնություններ տան, հարկային արձակուրդներ տան, պետք է ընդհանրենք այդ տոնավաճառներին միջազգային մասնակցելու հնարավորության պայմանագրեր կնքեն, սա լրջագույն աշխատանք է պետք է կատարել։ Եվ անդրադառնանք եւս մեկ թեմայի, օրերս Սանտ Պետերբուրգում Փաշինյան-Պուտին քննարկումների առանցքում էր նաեւ հայ-ռուսական առևտրաշրջանառությունը եւ ըստ հրապարակված թվերի այդ առևտրաշրջանառությունը նվազել է։ Պուտինն էլ նշեց, որ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները զարգանում են, առևտրաշրջանառությունը բարելավում է։ Ըստ էության արձանագրելով նաեւ այդ նվազումը, ինչ է կարծում, որն է պատճառը, արդյոք Հայաստանի վարած դիվերսիֆիկացիոն քաղաքականությունն է։ Այստեղ դիվերսիֆիկացիայի հարց չկա։ Խնդիրը դա 23 թվականի այդ ոսկու վերարտահանման օպերացիան է, եւ այդ ոսկու վերարտահանման օպերացիան, որի մեջ պարունակում է բազմաթիվ հարցեր, բազմաթիվ եւ իրավական գնահատականներ չէ, սա իրավական հետազոտության, քննչական հետազոտության թեմա է, որովհետեւ մենք փաստացի Ռուսաստանի հետ կատարել ենք ինչ-որ գործարքներ, մի քանի միլիարդ դոլարի, եւ այդ մի քանի միլիարդ դոլարի գործարքների արդյունքում, չէ, ձևավորվել է ինչ-որ մի պատկերացում, որ մենք 14 միլիարդ դոլարի արդեն իսկ ունենք Ռուսաստանի հետ արտաքին ապրանքաշրջանառություն, դա բլեֆ էր։ Հիմա այդ բլեֆը որոշակի ընդհանրենք պայմանավորվածություններ ասած դուրս են եկել, հիմա այս բլեֆը չկա, արդյունքում մենք ինչ ունենք, արդյունքում ունենք, որ ապրանքաշրջանառությունը օվերչուկի խոսքերով մոտավորապես 6 միլիարդ դոլար պակասել է։ Խնդիրը այդ վերարտահանման ոսկու եւ ադամանդների վերարտահանման այդ ամբողջ օպերացիաներ, այս օպերացիայի մասնակիցները, ովքեր որ սա ձեռնարկել են, իրականացրել են, եւ կատարողները, եւ պարտակողները, եւ հրահանգներ տվողները, այս մարդիկ վախի մեջ պետք է սպասեն այնքան ժամանակ, մինչեւ այս օպերացիայի իրական գնահատականը տրվի, իրավական գնահատականը տրվի, որովհետեւ այստեղ լրջագույն խնդիրներ կան, իսկ Պուտինի ասածը, որ ցանկանում եմ ընդհանրենք մեկնաբանել, ոչ էլ, որովհետեւ կոնկրետ իրենց կողմից հանձնառության պարագայում, չէ, իրենց հանձնառության պարագայում մենք ինչ ենք ունեցել, մենք ունեցել ենք այս մի հատ կասկածելի գործարք, իրենք են այդ գործը առաջարկել, այդ գործարքը իրենք են առաջարկել, հիմա ընդհանրենք դրա մտքերը, դրա ասածները ես իմաստը չեմ գտնում մեկնաբանելու, այնպես չի, որ նա արդարության մի հատ մունետիկ է, ամեն ինչ ճիշտ է ասում, մենք էլ դրանից ելնելով պետք է ընդհանրենք մեր դատողություններ ներկայացնենք։ Ես ասում եմ, որ այս անձնավորությունը այդ կարիքը չկա, որ իր ասածները մեկնաբանենք, չեմ վստահում։